Արցախյան ազատամարտում հաղթանակը մեկ օրում չի տրվել։ Այն մեծ ու փոքր հաղթանակների հանրագումարն է։ Դրանցից շատերի մասին պատմության դասագրքերում չի գրվել։ Դա միակ վավերացումը այդ հաղթանակների մասնակցած ու դրանք ղեկավարած մարդկանց հիշողությունների օրագրերում է։ Այսօր կթերթենք Արցախի հերոս, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի գնդապետ, ոստիկանության գեներալ-մայոր Արշավիր Ղարամյանի օրագիրը։ Ես չգիտեմ երկրորդ այդպիսի երկիր, որի գլխավոր դատախազը հանդիսանում է այդ երկրի ազգային հերոս։ Եվ նա այդ կոչման արժանացել է իր երկար նվիրական ծառայության շնորհիվ։ Պետությունը նատել է Արշավիր Սուրենչի դերակատարությունը Արցախյան պայքարի ժամանակ և շնորել Արցախի հերոսի կոչում։ … 1987-ի աշնանը սկսվեց այսպես ասած ազգային զարթոնքը։ Իսկ 88-ին Սումգայիթում իրականացված ադրբեջանական գազանությունները ստիպեցին հայ ժողովրդին մի բռունցք դառնալ։ Այդ ժամանակ Արշավիր Ղարամյանը համալսարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետի ուսանող էր։ Նրա ակտիվ գործունեությունը սկսվեց ուսանողական նստարանից։ Համախոհների հետ միասին նա քարոշչական աշխատանքներ էր տանում տարբեր ֆակուլտետներում, կազմակերպում ցույցեր և երթեր։ Ես բժշկական ինստիտուտ էի սովորում, ունեմ Զեյթունի ուսանողական թղամասում հանդիպեցինք, իսկ ինքը մնում էր Մասիվի հանրակացներին։ Ու գնալով մեր հանդիպումները ավելի հաճախակ էր լինում։ 88 Ղարաբաղյան շարժում, հետո արդեն սկսվեց պատերազմը Ղարաբաղյան։ Մենք ստեղ արդեն նորից շագատում հանդիպեցինք Արշավիրի հետ։ Այդ ժամանակ ես իրեն ճանաչել եմ որպես հասակակից և իրեն շրջապատում որպես ակտիվ գործունեություն ծավալող տղա։ Եվ Արցախյան գորապայքարի սկզբնական օրերից, ինչպես շատ ուսանողներ, այնպես էլ ինքը վերադարձել էր այն հայրենիք և սկսել ձևավորել իրենց գյուղում ջոկատներ, որոնք պիտի նաև իրականացնեն իրենց համայնքի գյուղի պաշտպանությունը։ Ունի արդեն հայրենիքը վտանգի մեջ էր, նա խազգում էինք, այդքանը խազգում էինք և 89 թվականին սեպտեմբերից գտնում էի գյուղում։ Երբ որ Ղարաբաղյան շարժման իրադարձությունները բռնեցին ճանապարհը, որ արդեն պատերազմը անխուսափելի էր, գյուղում ստեղծվեց ջոկատ, այդ ջոկատի հիմնադիրը եղբայրս էր։ Մենք իմ երեխայիս հետ, Ղարամյան Արշավիրի հետ, գնացինք Ամարաս, այնտեղ մեր հողամասը պաշտպանելու համար։ Թուրքերը մոտիկ են, էլի գալիս են թալանում, մեր հողամասերը փչացնում։ Հետո կազմավորել ենք մեծ գրուպա ենք դառել Ամարասի վանքի կողքին։ Եղբայրս կռվում էր,
հայրս չնայած իր տարիքին 58 տարեկանում ևս զինվորագրվել էր ջոկատին ու որոշեցի ես էլ գնամ։ Իկնելա կեցալ, երեքան կեցալ, մուկ ունացակ ես հարսը միրել իրը փոքր երեխան։ Աշխայր Ղարամյան Աշոյի ասելու, որովհետև իր բազունույթը հենց է եղել, հենց էլ միջև հիմա ես ասում եմ Աշո, ես ու Աշոն մի համագյուղացի ենք, հենց կռիվ որ սկսվել է, միասին էլ առաջ օրվանից սկսել ենք Ամարասից։ Արշավիր Ղարամյանն ու իր համախոհները ինքնաշեն զենքերով ու որսորդական հրացաներով սկսեցին պաշտպանել Ամարասի հովիտը։ Ամարասի եկեղեցու մոտ գտնվող ադրբեջանական անկլավ գյուղ կար, որը ադրբեջանական ԱՄՆ-ի հենակետի վերաձուլվում էր ամբողջ հովտում աշխատող գյուղացիներին։ 91 թվականի դեկտեմբերի 7-ի առավոտյան ժամը 5-ին մտանք այդ գյուղը, գյուղը մաքրեցինք և այդ օրվանից կարելի ասել մենք արդեն դրսի մարդ ենք։ Եկամուզիկ ստանալու տեր մի ջահել տղա, մի քողով ստի խաչ սարքած պատրոններով, դեմս դուրս եկավ, ասում է Համլետ ինչ է լալ, ինչ է եղել, ասում պատուով ես լի, ասում Արշավենի, միս անուն ու սկացած մուլա, բացիր են չեմ հանդիպելի այդ ժամանը, ասում Արշավենի, ասում Ղարաբոլախը գյուղը ջոկատի հրամանատար թաղա, ասում արա բախը չիմ ճանաչա, վեր չիմ, ասում Աղխեքը բարգացածս, ասում պահասես եկան որ զենք ստանամ ու չեն տուվելի, վեր չի ես գունում են, ասում պայսել իմ եկա որ ստանամ, ճահել տղա, մտքումս ասում իմ մին հասակով տղա չի կա, որ կյայդ գործերի իրեն վրա վերցնի եվան էլի, ես ճահել նա եկա։ Զենքը այն ժամանակ հացանապազորյայի նման էր, զենք ոչ բոլորն էին, որսորդական հրացաններ, ինքնաշեն նռնակներ, այն ժամանակ ջոկատներ էր, այսպես ասած կազմավորված գունդ, բան տեղ չկար, Բերդաձորի ջոկատ, Ղարաբոլախի, Չանախչի ջոկատ։ Իսկ այն ժամանակ ջոկատները բոլորը կոչում են իրենց հիմնականը, իրենց ղեկավարները, նաև դա կոչվում է Աշոյի ջոկատը, ճանաչված է եղել և շատ մեծ բավականություն է ստացել առաջին անգամ իրենց հանդիպելով։ ՀԱ991 թվականի հունվարի 15-ին, երբ Սովետական Միությունը փաստացի այլևս գոյություն չուներ, ակնաղբյուրում Արշավիր Ղարամյանի ղեկավարությամբ կազմավորվեց մոտ 50 հոգանոց կամավորականների ջոկատ, որի հիմքի վրա էլ կարճ ժամանակից ձևավորվեց վաշտ, որին միացան հարևան գյուղերի կամավորականները։ Մեր գյուղերը դեմ դիմաց հարևան գյուղերին 3 կիլոմետր հեռավորության վրա, մեր գյուղացիները համարյա իրար վրիվ ճանաչում են որպես հարևան գյուղեր։ Ես իմ ջոկատով գնացել էի ակնաղբյուր, այնտեղ արդեն դասակի, հետո վաշտի կենտրոնն էր, որտեղ հավաքվում էինք։ 92 թվականի սկզբից մենք արդեն մեր ջոկատները միացրինք մի հրամանատարության տակ։ Միացանք իրար, շատ լավ հրամանատարը, ջահել, շատ հայրենասեր, ամեն ձևելի, ոնց բացատրել։ Միտը շատ ճանապարհ են խացան, 4 տարի միտը կռվել են։ Շատ կազմակերպած, հաստատուն և արագ որոշումներ անող հրամանատար։ Մեր գումարտակը մեծ գումարտակ էր, որը Հայաստանից էլ 270 հոգի մեզ էին տվել, մոտ 650-700 հոգի էր մեր գումարտակը։ 89-ից մինչև 92-ը Հայաստանի սահմաններում էի կռվել, և կարելի ասել բախտ վիճակվել թե ճակատագրի բերումով ընդգրկվեցի 35-րդ բատալյոնում, որտեղ բատալյոնի հրամանատարն էր Արշավիր Ղարամյանը։ Ինձ համար շատ կարևոր էր իր անձը, որ ես որպես վաշտի հրամանատար պետք է իր բատալյոնում այդ եղած 80 և ավել ընկերներով պատերազմն անցնեմ։ Եթե մարտը սկսվում էր, նա դառնում էր ամենաառաջնային զինվորը, և իր խառնվածքի մեջ ես չտեսա այն, որ թույլ տար, որտեղ վտանգ է սպասվում, շարքային զինվոր իրենից առաջ ընկներ։
նա անմիջապես փորձում էր ուսումնասիրել տարածքը ինքը անձամբ, որից հետո նոր զինվորին կարողանար թույլ տալ հանձնարարությունը կատարելու։ Եթե ինչ-որ մի գյուղ կամ ինչ-որ մի նապավլենի պիտի խփեր, միշտ իր մոտ էին հավաքում, մեր բատալոնն էին գալիս, դեղ էին հավաքում, անկախ նաև թե կամանձիր պալկան էր, թե ով էր, գնդի հրամանատարն էլ անգամ, որ քարտեզը դնում էին, ուղուցները ցավ, ասում էին, կարծես թե իր խոսքն էր գնում միշտ, երևի ճիշտը միշտ էլիքն էր ասում։ Ինքը չլիներ արցախյան գոյապայքարում, երևի մի որոշակի հատվածներում դժվարություններ կունենայի։ Յոթանասունչորս հոգուց բաղկացած ջոկատն իր մասնակցություն ունեցավ Արցախի պատերազմի ամենամեծ հաղթանակի նվաճման գործում։ Շուշին պետք է ազատագրվեր, եւ ամենափրկիչ Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու գմբեթը կրկին պիտի խաչակիր դառնար։ Մեր Վաշտի տղաների մի մասը լրիվությամբ տեղափոխեցինք Արենտագե ուղություն ու սկսեցինք հետախուզություն Քերսարի ուղությամբ դեպի ուրեմն Զարանիս գյուղը, այդ գյուղ ուղության, որ Շուշի թիկունքում է գտնում, բնական նախապատրաստություն Շուշի ազատագրման ռազմագործությանը։ Շրջանցելով ամբողջ 14 ժամ Քիրս լեռան խոր ձորերն ու ժայռերը, մենք մայիսի 8-ին առավոտյան արդեն դուրս ենք եկել Ելման դիրքեր, այդ գյուղ ուղությամբ և Շուշի մտնող ճանապարհը Լաչինի կողմից փակել ենք։ Շուշին դիմացից գրողող ուժերի համար խոչընդոտ էր արդեն ճանապարհը փակել, ասպես, որտեղ ստուգված էին Շուշիում մնացած ադրբեջանական զորաջոկատները, կազմավորումները դիմադրություն ցույց տալ, հրաման ստացանք ճանապարհը բացել մի քանի ժամվա ընթացքում շարասյուներով, չգիտեմ, ոտքով ամբողջ Շուշին թողեցին և դուրս եկան ադրբեջանցիները։ Առանձնապես Լաչինի միջազգի պահպանության համար, որտեղ ինքը բավականին ամենից դժվարագույն հատվածում է իրականացրել պաշտպանությունը։ Շուշին, որ գրավել ենք, եկել ենք, ուրեմն պիտի բարձրանանք Արաշլախ, չասած Լաչին, ուրեմն մոստը պայթեցրած է եղել, մի մասը փլված է եղել, Աշրոն, ուրեմն մեզ եղել է մի հատ Ուրալ ավտոմեքենա, այդ վարորդին ասում է, դավայ անցիր, կանցնի, կանցնի, չանցնի, ինչ անենք, բայց պիտի անցնենք, չէ, անցնում, ավտոն անցնում, անցնում, անցնում ենք ավտոն բարձրանում այդ Արաշլախ, որտեղ մենք հանդիպում ենք Արաշլախի տղաներին, այդ գյուղը հենց առաջին Արաշլախի տղաներն են մտել, հետո մենք ենք մտել։ Արշավիր տղաները եկան առավոտյան Տամբերդաձոր ու սկսվեց Լաչինի գրոհը հրետանակությունը։ Տղանից հետո առաջին հենց իր տղաները առաջիկ փամփուշտը կարելի ասել Լաչինում հենց ինքնակրակել։ Տանկը եկած մի հատ մոլերի հետևը թաքնված էր,
հպում էր գարաշլաղի վերա։ Ուլաչինի կողմից օգնության էին գալիս, ու ազմակնիշ մեքենա էր։ Ուազի վրա աշուն աղփում պլմյոտով։ Վարաչ կրակայից հետո ազը շուր եկավ։ Ու սկսվեց հետորը աչինի գրողը։ Հետո տղաներից իջնում են ձորը գրանտամյոտով, խփում են տանկի վրա։ Ճիշտ դա չի կպնում, բայց տանկը փախնում աթավեց։ Հերոս տղաներին սպասում էր Մաչկալաշենը։ 92-ի հունիսի 28-ը նշանակալի օր դարձավ Արցախյան պատերազմի պատմության մեջ։ Այդ օրը կարող էր բեկովնալի դառնալ։ Բեկովնալի ոչ հոգուտ հայերի։ Մեծ շարժան եմ հիշողության մեջ մնում է Մաչկալաշենը, երևի կարելի ասել հերոսամարտը, շնորհիվ մեր փոքրաթիվ Վաշտի և Մաչկալաշենի տեղացիների ջանքերի նրանց գրոհը կանգնեցրեց, հետո օգնության հասածների ջանքերի շնորհիվ հետ շպրտվեց սնամին։ Իմ հիշողության մեջ ամենահիշարժան այդ դեպքն է, որտեղ ասում եմ 51-րդ ժամանակ պիտի վճռվեր Արցախի հարցը արդեն հոգուտ ադրբեջանցիները։ 14 տեխնիկայով հարձակվեցին թուրքերը այդ ուղությամբ և ջարդեցինք։ Մենք չենք կարող առանց հայ կնոջ, հայ մոր, հայ ընտանիքի այդ ցրփությունների համար պայքարել ենք և մինչև որս էլ մենք այդպեսին ենք։ Սունգայիցի դեպքերից հետո Բաքվում սովորող Ղարաբաղցի մի խումբ ուսանողներ ստիպված եղան տեղափոխվել Երևան։ Սունգայիցի դեպքը եղավ 28-27-28, դա եղել է շաբաթ կիրակի օրերին, երբ երկու շաբաթ օրը գնացինք դասի, մեր խմբից ադրբեջանցի մի տղա սենց կամած կողքին նստածին ասեց, «Երեխեք, գիտեք, երեք Սումգայիթում հայերին մորթել են»։ Մարտի 19-ին, դա եղել է շաբաթ օր, մենք ճանապարհվեցինք, դուրս եկանք Բաքվից, եկանք Երևան, 20-ը կիրակի էր, 27-ի օր արդեն մենք գնացինք մեր դասերին։ Արշավիր Ղարամյան ուսանողական ակտիվիստներից էր։ Ընկերների հետ միասին կազմակերպում էր հանդիպումներ ու միջոցառումներ, որոնք պետք է օգնեին ադրբեջանական կոտորածներից մազապուրց հայ երիտասարդներին ազատվել հոգեկան ծանր ապրումներից։ Նման հանդիպումներից մեկի ժամանակ էլ ծանոթացան Արշավիրն ու Կարինեն։ Արդեն որ մենք գնում ենք ցույցերի, այնտեղ ասեցին, որ ասենք, այ էս մարդիկ են, որոնք որ մտահոգված են եղել Ղարաբաղցի ուսանողների ճակատագրով, որոնք որ շատ ակտիվ են այս շարժման գաղափարներին, մոտ են շատ, ու ցույց տվեցին, որ այս Արշավիրն է, որ Արշու են ասում։ Երբ որ դե գտնում ես ծննդավայրից ինչ-որ հեռավորության վրա, թևտիկում էր պետք և ընդունված կարգ էր, որ տղաները պետք է թևտիկում կանգնեին աղջիկներին։ Մինչև 4-5-րդ կուրս Ղարաբաղցի ընկերուհիների իրար շատ մոտ, շատ անկեղծ իրար պատմում, մեկս մյուսից հոգսերը ասենք, իրար հետ ինչ ա կատարվում կյանքում։ Իբրև ընկերություն սկսած հարաբերությունները շատ արագ վերածվեցին սիրո, և 92-ի օգոստոսին նրանք ամուսնացան։ Ես եկա Ստեփանակերտ, որ պետք է արդեն մի քանի օրից հետո տեսնեմ էլ ինչ տրանսպորտ կա, որ ես գնամ իմ հայրենի գյուղը։ Չա
հասցրեց։ Մեր գյուղ արդեն թուրքերը վերցրին։ Կարինեն ապրում էր իր մոր քույրի տանը, մենք Ստեփանակերտից Կարինեի մոր քույրի տնից ենք տարել։ Որ արդեն վեր կացանք, որ արդեն գնում ենք Արշավիրենց գյուղը, մեկ էլ մայրս ասեց, ինչ կլինի, մի երկու րոպե նստեք, եղբորս աղջիկը մի հատ նվագի դաշնամուրի վրա։ Պաստորին, երբ Մարինեն նվագեց, նստեցին, լսեցին, այդ պահին արդեն սամալոտները շարիկվի, բոմբերը թափեցին այս Ստեփանակերտի մուտքի մոտ, որ մի հատ կամուրջ կա, հենց այդ կամուրջի տարածքում։ Պաստորին, որ ժամանակի առումով որ վերցնում ենք, որ ասենք մենք այդ երաժշտությունը չլսեինք, մենք պետք այդ ժամանակ այնտեղ հայտնվեինք։ Կարծես թե պատահականությունն էր, որ մեկ երկու րոպեի տարբերությամբ կամ նշանառությունը մեր վրա լիներ, մեր միությունը հիմա չլինի։ Որ ասենք, ամուսնացել ա, բա մի օր, երկու օր, մի շաբաթ մնա, տենց բան չի եղել։ Ես դա ընդունում էի որպես օրինաչափություն։ Ասես Կարինե, դու մեկն ես, որ ուզում ես, ես քո կողքը կլինեմ։ Այնտեղ ավելի շատ են, որ ուզում են, ես իրանց կողքը կլինեմ։ Աղջիկա կողմից հատկապես, ես համարում եմ խիզախություն, ճակատագիրը կապել, բախտը կապել մարդու հետ, որը ամեն օր, ամեն ժամ գտնում է մարդի դաշտում և կարող է նա հեշտությամբ կորցնել և իր կյանքը, իր բախտը կոտրել։ Ինսուներկուսի հոկտեմբերին լուրեր ստացվեցին, որ ադրբեջանցիները մոտենում են Ավետարանոց գյուղին, նախկին Չանախչիին։ Կիրս լեռան ստորոտին գտնվող այս գյուղը, որը ժամանակին եղել է Վարանդա գավառի կենտրոն և Մելիքների նստավայր, այժմ պատրաստվում էր իր պատմության կարևորագույն մարտերից մեկին։ Հանձնել Ավետարանոցը նշանակում էր բացել թշնամու ճանապարհը։ Մեր գումարտակը տեղափոխվեց այդ ուղություն և հոկտեմբերի 4-ից մինչև 14-ը 10 օրվա ժամանակամիջոցում 10-12 գյուղեր մաքրեցին ադրբեջանցիներից։ Ավետարանոց գյուղում բացված այս հուշարձանը 20 տարվա հեռավորությունից մեզ պատմում է հենց այդ օրերին ձեռք բերված հաղթանակի և նրանց մասին, ովքեր ընկան այդ հաղթանակը իրականություն դարձնելու համար։ Ավետարանոց հասարակական կազմակերպություն նախաձեռնեցինք, կազմավորեցինք, որի միջոցով իրականացրեցինք այդ հուշարձանի կառուցումը։ Նայս նշանալ 32 մարտիրոսացն, Պայա Պապանյայի որդնյատեր։ Թվականին սեպտեմբեր ամսում Կիչան գյուղում կան տվյալներ, որ հակառակորդ ուզում է հարձակվի Կիչան գյուղի վրա, և մենք որոշեցինք, որպեսզի հակառակորդին մենք դիմավորենք Չեզոք գոտում, և այդ մեզ հաջողվեց։ Իրանց հետ միասին մենք Չորդրանի մատույցներում, Կիչանի մատույցներում կանգնեցրեցինք ադրբեջանցիներին դեպի Խաչեն գետի վրա տեղակայված կամուրջի ուղությունում։ Հակառակորդը մեզանից երևի 10-15 մետր հեռավորության վրա էր գտնվում, բայց իրենք չէին նկատել մեզ։ Դա ամենից կարևոր առավելությունն է, երբ հակառակորդը չի սպասում։ Այդ ժամանակ մոտորապես հակառակորդը 80-ից 100 հոգի կային, իսկ մենք
Եվ այդ ժամանակ, եւ թվականակով, եւ զինամթերքով մենք միշտ էլ զիջում էինք հակառակորդին։ Մարտական ուրեմն ռազմական գործողությունների ընթացքում մենք մի քանի տասնյակ, նույնիսկ 100 ադրբեջանցիներ հենց այ հիմիկվա հյուսիս հարավ ճանապարհի ուղղությունում դրանց ոչացրենք։ Ժամանակներ ոչնչացնել ադրբեջանական կարևոր հենակետերից մեկը։ Աղդամից, Ակնայից ամեն օր ռմբակոծվում էին շրջակա բնակավայրերը։ Քաղաքը հայկական վերահսկողության տակ վերցնելը ոչ միայն ռազմավարական նշանակություն ուներ։ Ակնայից ոչ հեռու աշխարհակալ հայ արքայի Տիգրան Մեծի հիմնած Տիգրանակերտն էր։ Սավանքասարի եկեղեցին է։ 20 տարի անց եկեղեցին իր վրա պահում է պատերազմի սպիները։ Դեռ 93-ին այս նույն տեղով քայլում էին ադրբեջանցիները։ Այստեղ դիրքավորված մեծ վնաս հասցնում էր ազատամարտիկներին։ Գիշերվա կեսին հրավիրում են Արշավի Ղարամյանին շտաբ, ուշ արդեն առավոտվա դեմը անձրևոտ օր էր, գիշեր էր։ Կանչեց ինձ, ասեց, գնում ենք Տիգրանակերտի ուղղությամբ։ Ասում գնում ենք ազատագրին ուրախությամբ։ Ասես չէ, այնտեղ ուժերը շատ-շատ են, հետաքրքրության տվյալներով դժվար կլինի։ Ավելի շուտ կազատագրենք Չուլլուն, այնտեղ գյուղը։ Նրանից հետո, եթե հաջող լինի, 610 բարձունքը կազատագրենք, նոր արդեն հաջորդ քայլը կլինի Տիգրանակերտը։ Ոստա կոչված այն բարձունքից մենք շարժվել ենք դեպի Չուլլուն գյուղը։ Նախնական տղաների հետ պայմանավորվելով, ով ողջությամբ ամտնելու գյուղ, որպեսզի կազմակերպված գյուղ մտնենք եւ ազատագրենք գյուղը։ Առավոտյան արդեն տղաները մտել էին այդ գյուղը։ Առաջադրանք էր դրված նաեւ գրավել այս բարձունքը, որը 610 բարձունք էր կոչվում, եւ դիրքավորվել բարձունքում։ Առաջ շարժվելու ժամանակ մեր տղաները, Վաշտի հրամանատարները, Կարմեն Հայվետիսյանը, Արմեն Հայրապետյանը եւ գումարտակի հրամանատարի տեղակալ Արմեն Գասպարյանը որոշում կայացրեցին եւ ասացին, որ հրամանատար, եթե մենք գրավենք 610 բարձունքը, ապա պահել հնարավոր չլինի, որովհետեւ ձախից, որտեղ գտնվում է այդ եկեղեցու բարձունքը, հնարավոր է, որ մեր թիկունքից մեզ կխփեն։ Ուրեմն հանձնարարեց, ասաց, դե տեսեք, ոնց է, ոնց է քարմար գտնում, այդպես էլ ձեր որոշումը անելուց հետո ինձ տվյալ պահեք։ Եվ որոշում կայացրեցինք, որպեսզի հենց մի անգամից անցնենք դեպի այս բարձունքը, եկեղեցու բարձունքը, որը նշված է որպես 684 բարձունք։ Որոշեցինք բարձրանալ և հետախուզություն կատարել։ Ստացվեց այնպես, որ ամբողջ ուրեմն այս ճանապարհ անցնելով մինչև այս փոքր բարձունքին հասնելը, հակառակորդը այ մեր կանգնածտեղից ընդհատ ռմբակորցում էր ականանետերով և խոշոր տրամաչափի գնդացերներով։ Ադրբեջանցի զինվորները այդ հրամանատներում շարժվում էին ազատ, իրենց լավ էին զգում։ Ճաշի ժամանակ էր, միջալցացան դայել էինք մենք հաշվարկել, որովհետև նկատել էինք, որ հրամանատից ասենք 3-4 հոգի դուրս էին գալիս գնում, մի հոգի, 2 հոգի գալիս էին, այնքան որ հետևեն մեզ։ Թաքնվել թփուտների հետև այդքան էլ հեշտ չէր և առաջ գալը հեշտ չէր։ Մեր տանկը, որը գտնվում էր բարձունքի վրա, կապելով նրա հետ, խնդրեցինք, որ աշխատեն հակառակորդի հրամանատների ուղղությամբ։ Ուրեմն կրակելով մեկ այն ժայռերի ուղղությամբ, մեկ այն ժայռերի ուղղությամբ, այնպես էինք հաշվարկում, որ հասցնեինք, երբ որ արկը կպչում էր ժայռերին, թուրքերը թաքնվում են հրամատի մեջ, մենք պետք է այդ ընթացքում հասցնեինք, վազեինք։ Վերջում մեր հանգստանալու պահը այնտեղ էր։ Հենց կրակեցին, իսկ նույն ասի Արմեն, վազում ենք։ Իրար հետևից վազեցինք, առաջինը վազեց Հայրապետյան Արմենը, Գասպարյան Արմինը, հետո ես, իրար հետևից եկանք, երբ որ բարձրացանք, արդեն եկանք ստեղ, ստեղից էլ էին կրակում գնդացիրից, մեր տանկիստներին խնդրեցինք այս ուղությամբ էլ աշխատել։ Խաչակնքեցինք, ասացինք, որ Աստված թող մեզների, որովհետև մարդու կյանք էր դրված արդեն զոհասեղանին, և տղաներին
հրահանգ տվեցի, որպեսզի կրակեն եկեղեցու ուղությամբ մեր տղաների առաջխաղացումը ապահովելու համար։ Համարյա պատուհանից արկը մտավ ներս, հենց այդ պահին իսկույն խառնաշփոթ զգացի, որ թուրքերը խառնվեցին իրար, նկատեցին, ես պատի հետևից սկսեցի կրակել, Արմենին ասի զգուշ ուտեղ, արդեն հարսանիքը, իսկական հարսանիքը սկսվում է։ Մինչև տղամերը բարձրանալ, իհարկե, մեր ժամանակ մենք ստեղ երեքով դրանց դեմ գրվեցինք, ինչ ներվան, որ սրանց մեջ, հակառակորդի մեջ խուճապն էր շատ ուժեղ։ Եվ նկատեցինք, ինչպես են փախչում, գորգրալով, բան, իրանց համար շատ անսպասելի էր այդ պահը, անգամ մի մեքենա, որը նոր էր եկել կանգնել, բեռնատար մեքենա, որը լցված էր զենքով, զինամթերքով, հետո դա մենք տեսանք, նա շուռ տվեց իսկույն ու հետ սկսեց փախչել, բարձրացավ քայլերի վերև ու ծառին խփեց կանգնել, վարորդը թողեց փախավ։ Եվ ադրբեջանցիները թողեցին, հեռացան, տղաները հանգիստ բարձրացան այս ուղությամբ և եկան այս ժառերով, մենք ես հեռադիտակով է արդեն նայում այդ ժամանակ ու բարձրացան ստեղ։ Որոշակի մարտական գործողություններ տավալվեց, հասան մեր տղաները մնացած երեքին և երեկոյան ժամը 7-ի կողմերը ուրեմն պաշտպանության, ինքնապաշտպանության ուժերի կապից տեղեկություն ուզեցին, ինչպես է գնում գործերը և ես ուրեմն այդպես ասացի, որ հայտնեք, որ 35-րդ գումարտակի գվարդիսկի, այսպես ասեմ, դրոշը արդեն ծածանվում է մեր եկեղեցու վրա, թե բոլորս ուրախ ենք։ Եվ դրանից հետո կարելի ասել, որ ադրբեջանցիները իրենց հաշիվներում սխալվեցին, որովհետև գրավեցինք նրանց փաստորեն ամենախոշոր ռազմական հնակետերից մեկի, այն ժամանակվա Աղդամի, ներկայիս Ակնայի մեր թիկունքը։ Աղդամը կարելի ասել շրջապատված էր, մնում էր մեր թեթևակի հարված և նրանք արդեն տոնեն։ Եվ հուլիսի 19-20-ին սկսվեց ռազմական գործողությունը Աղդամի ազդագրման, ինքնապաշտպանության տարբեր ստորաբաժանումների կազմում հյուսիսային ուղությունով Աղդամի մասնակցել են մենք։ Անունը Մուրադ Տաղավուն էինք, որ շատ խիզախ տղա էր, 4 հոգով նրանք ուրեմն Աղդամ Եվլախ ավտոճանապարհն են փակում և կապում են, որ անընդհատ դուրս են գալիս։ Ասի տղաներ, պետք ճանապարհը փակել, մենք մեկ անգամ արդեն հիշում ենք Շուշիում ճանապարհը փակել ենք, որ նահանջող թշնամու ճանապարհը փակել դա նշանակում է լրացուցիչ զոհեր, լրացուցիչ ուրեմն դիմադրության հանդիպել, մեկ հատող փախնեն, հետ քաշվեցին տղաները նորից և արդեն 22-ին մեր առաջապահ զորամասերը, մեր առաջապահ ջոկատները գնում ենք Աղդամ։ Իսկ հուլիսի 23-ին Աղդամը փողոցային մարտերի, չգիտեմ, եվ այլի արդյունքում լրիվությամբ անցավ արցախյան բանակի վերահսկողության տակ։ Ես որոշեցի հաստատություն ունենալ Աղդամի կարակակետի ոչնչացման օպերացիայի մասնակիցների հետ, դրանք են Արգացյան, Ամլետը, Դավիթը, Մարտիկը և Վանյան։ Մուխել ենք Աղդամը աշկողքից և մեր խիզախ տղաների պատճառով մի քանի օրից հետո ժևերցրել ենք Աղդամը, առաջ ոչ մի կորիստի։ Դրանից հետո մենք մասնակցել ենք տարբեր ռազմական գործողությունների, բոլոր ուղություններով մի խոսքով։ Աղդամից հետո հարց առաջացավ կապված մեր գումարտակի ուրեմն հանգստանալու հետ և հրամանատարության հետ մեկտեղ որոշեցին, որպեսզի մեկ շաբաթյա հանգիստ տանում ես, հուլիսի 27-28-ին մեր դիրքերը փոխարինեցին այլ ստորաբաժանումների մարտիկները, մենք պետք է դուրս գայինք մեկ շաբաթ բազայում մնայինք, վերակազմավորվեինք։ Երեկոյան կողմ ուրեմն ադրբեջանցիներից վերցված Ժուգուլի մեքենա կար,
այդ մեքենայով ես գնացրտա, մենք որ դիրքերը ազնում ենք, դուրս են գալիս, ովքեր են փոխարինում և որտեղ պետել են, ինչպես պետք է կապը լինի հետները։ Այդ օրերին սահմանները հաստատուն չէին, թշնամուն կարելի էր հանդիպել ամենահասպասելի տեղում։ Գնալուց ուրեմն Տիգրանակերտի այն ժամանակ ուրեմն Շահբուլաղի և Աղդամի հատվածի արանքում այդտեղ ես տեսա, որ զինվորներ ճանապարհի կողքով գնում են ու ձեռք բարձրացրեցին, կանգնեցրի մեքենաս, տղաները երևի ինչ-որ տեղ են գնում, որ կտեղափոխեմ, կանգնեցրեցի, մեր բարբարով հարցրեցի, «Ի՞նչ եք գնում»։ Նրանք ասում են, «Մեր բարբարով նորից պատասխանում են»։ Մինչև Աղդամ գտնենք, ասեմ, «Հա, նստեք»։ Հենց հետևից նստեցին, ես այդ ժամանակ իմ թիկունքից արված գլխից։ Գործողություններն այնքան արագ զարգացան, որ հրամանատար Արշոն չհասցրեցել հասկանալ, թե ինչ է կատարվում։ Նրան փակեցին մեքենայի բեռնախցում և Կիրովաբադ պատմական գանձա տարան։ Ասում է, երբ որ գիտակցությունս արդեն տեղ եկավ, այսի արդեն գերի եմ ընկելի են, հաստատ տանելու են սպանեն, ավելի լավա խպեն բակը ծակե եմ, լուսկին վարեմ, թո մեքենան պայստի դրանք էլ մեջ էլ, այդ ձև էր մտածում, բայց տեսա, որ ոչ մի հնարավորություն չուներ։ Պարզվեց, որ դա հակարակորդի դիվերսիոն խումբ էր, ինչ որ գազ էին օգտագործել ու քնածրել, մեզ փոխարինողները պարզումները դիրքերում չէին, և այդ մեքենայով հանգիստ անցան ճանապարհով։ Գերի ընկնելու երկրորդ թե երրորդ օրը արդեն թուրքերի կապի միջոցով պարզեցինք, որ գերի է ընկել ու կենդանի է։ Այստեղ նրան հարցը քննելուց հետո տեղափոխեցին Բաքվի բանտ։ Թուրքերը անընդհատ ձգտում էին նրան ինձ պարզել, ինքը ով է, ինչ պաշտոն ունի։ Իրանից վերցրել է մի վկայական, որտեղ մեր ղեկավարության կողմից տրված էր, որ մայոր Արշավիր Ղարամյանը հանդիսանում է MSB-ի հրամանատար։ Թուրքերը չէին հասկանում, որ MSB-ը նշանակում է Մոտոստրելկովի բատալյոն։ Ինքը ասաց, բացատրեց, որ դա մեդիցինսկի բատալյոնա, բայց ձեր մոտ ինչ-որ պազնոյներում անընդհատ լսում է, «Արշո, ես գործողությունը կատարի, Արշո, շարժվր դեպի ես կողմը, այդ Արշոն ով է, դու ես»։ Թուրքերն էլ իրան ասում են, որ այդ Արշոն, եթե ինքնի մեր ձեքը, մենք նրան մորթազերծ ենք անելու։ Ասաց, «Չէ, Արշոն ես չեմ»։ Բանտում անցկացրած օրերը հրամանատարն օգտագործում է ադրբեջանական ռազմավարական բացերը հասկանալու, զինվորականության հոգեբանությունը վերլուծելու համար։ Եթե ուզում ես հաղթել թշնամուտ, նրան պիտի լավ ճանաչել։ Այդ ժամանակ Ադրբեջանի ներքաղաքական իրավիճակի պատճառով, երբ որ Սուրյաց Հուսեյնովի գլխավորությամբ Ադրբեջանում բողոքների ալիքների հիման վրա բարձրացավ այդ հեղաշրջումը, կարելի ասել, ԼՉԲ-ի իշխանության դեմ, ես բավականին հետագայում և այդ ժամանակատվածում օգնեց ռազմական գործողությունների ժամանակ հաջողությունների հասնելու։ Մինչ Արշոն Բաքվի բանտում ադրբեջանցիների շարքերում եղած պարակտումներն էր բացահայտում, նրա ընկերներն օր ու գիշեր իրենց հրամանատարին փրկելու և հայրենիք վերադարձնելու ծրագրեր էին մշակում, տարբեր գործողություններ իրականացնում։ Հայկական կողմը հանգիստ չէր նստել, բոլոր ուրեմն ղեկավարների և իմ ընկերների աջակցությամբ տեղի ունեցավ փոխանակում։ Երբ որ արդեն պիտի փոխանակեին, թուրքերի իրավունք են տալիս, որպեսզի Արշավիրը խոսի կապի հրամանատարի հետ։ Որ ասում է, 35-ն խոսում ես մեր կապի հրամանատարը, ասում է, «Արշո, դու ես»։ Ասում է, «Արշոն չի, 35-ն է»։ Քիչ եմ ունում, որ թուրքերի գլխին ընկնեն, որ այդ Արշոն ինքն է։ Մեկամսյա գերությունից հետո, օգոստոսի 24-ին, Արշավիր Ղարամյանին փոխանակեցին մի խումբ ադրբեջանցի ռազմագերիների հետ։
Տուն վերադառնալու հաջորդ օրն իսկ հրամանատարն արդեն մարտի դաշտում էր։ Գերությունը ոչ թե պակասեցրել, այլ ավելացրել էր նրա ռազմական իմաստությունը։ Ես չէի պատկերացնում, որ կարող եք հետ։ Որովհետև դա անպատկերացնելի է, հաշվի առնելով իր արածը, որ նման մարդ է ընկնի իրանց ձեռը, դա հնարավոր չի։ Վերակազմողական ինչ-որ ժամանակ ինքը չի պահանջել, անմիջապես ընկնվել է նորից մարտական գործողությունների և նորից սկսել կառավարել երկու մարտակ։ Դրանից հետո մասնակցել են նորից մեր գումարտակի կազմում, իմ հրամանատարությամբ, ազգային պաշտպանական շրջանի կազմում, տարբեր ռազմագործությունների միջև պատերազմի ավարտը։ Այդ պատերազմական տարիներին բնականաբար մասնակցել եմ մի շարք որոշումների քննարկման և բազմիցս ինքնապաշտպանության ուժերի կողմից որոշումներ եմ ընդունվել այս կամ այն ծանրագույն ճակատ ուղղելու նրա գումարտակին։ Այն ժամանակ ինքնապաշտպանական ուժերի հրամանատարը Սերժ Սարգսյանը համոզված էր, որ անկախ առաջադրանքի դժվարությունից, որ Արշուն անպայման կատարելու է այդ առաջադրանքը։ Քելբաջարի երկու ռազմական օպերացիայի ժամանակ 94 թվականի հունվարի 22-ի գիշերը Տագնապուր բարձրացրեցին և զորամասից գումարտակից առանձնացված ջոկված տղաների հետ միասին ես տեղափոխվել եմ Քելբաջարի շրջան, այնտեղ, որտեղ արդեն չկար ռազմաճակատի գիծ, ադրբեջանցիները հաջողության էին հասցել մեր տեղի պաշտպանող զորամասերը Խառնաշփոթի արտունքում, չգիտեմ ինչպես, դիրքերը հանձնել են և ադրբեջանցիները արդեն հունվարի վերջին հորդորժում էին, որ չգիտեմ շուտով իրենք կմտնեն Քելբաջար շրջկենտրոնը, ազատագրեն մի քանի օրից բան։ Արդեն հունվարի 23-ի առավոտյան մեր առաջին ընթարումը եղավ մեր հետախուզական վաշտի, դասակի տղաների և ադրբեջանցիների առաջապահ ուժերի։ Որի ընթացքում 10-12 ադրբեջանցիների մնացին Բաղրլի գյուղում, Հավիտյան հիմա ընկած են երևինդը։ Արշակ Ղարամյան այն փոքրատին մարդկանցից մեկն է, որը շատ գործում էր, շատ անում էր, քիչ խոսում։ Հատկապես իմ հիշողության մեջ եմ ունում 1994 թվականի փետրվարին Օմարի ուղղությամբ տեղի ունեցած ռազմական գործողությունների ժամանակ նրա հետ ունեցած հանդիպումը, Բաղրլի բարձունքի ուղղությամբ էր դա։ Ճիշտ ասած, ուրեմն գործերը այնքան լավ չեն, քանի որ մի քիչ ուշացումով ենք, ուրեմն տեղ ասել, ինֆորմացիան ուշ է ասել, ոնց ինչ ակատարում, ուրեմն հյուսային ռազմաճակատում։ Մոտ 20 օր առաջ ուրեմն տեղափոխվեցինք մի 70 հոգու հետախուզության բանը, ինչով ասենք, այս գյուղը, որտեղ Բաղրլի գյուղը, որտեղ թուրքերն էին արդեն գտնվում, իրանց հետախուզներին ոչացրին գյուղում, հարմար դիրքեր են գրավել։ Եթե եկել ենք ստեղ, ուրեմն պետք է մինչև էր գործը տանենք, ոնց որ պետք է տշնում, ջարդտանք, ոնց որ ջարդել ենք ամեն տեղ, ստեղ լավ ջարդել, մոտորապես այս 20 օրվա ընթացքում 200-ից ավելի թուրք ասկերներին արդեն իրանց վախճանը գտել սողում։ Ու մինչև փետրվարի 11-ը ներգրավեցին ինքնապաշտպանության ուժերի տարբեր ստորաբաժանումներ, փետրվարի 11-ին արդեն կենտրոնական պաշտպանական շրջանի, Շուշի առանձնակի գումարտակի տղաների և Մարտակերտի պաշտպանական շրջանի առանձին ստորաբաժանումների հետ միասին հակահարձակման անցանք և փետրվարի 11-ին գար մի հատ բարձունք Բաղրլի, երկար մեծ բարձունք էր, որը գերիշխում էր ամբողջ տարածքի վրա։ Այդ բարձունքները մենք ազդագրեցինք, 21-81 ազդագրեցինք կենտրոնական պաշտպանական շրջանի տղաները, ընտրված կարելի ասել տղաները, որովհետև շատ բարձ լեռնային պայմաններում, շատ դժվար անցնելի ֆիզիկական ուժերի գերլարումով միայն կարելի էր անցնել այդ լեռները և հակառակորդին դուրս շպրտել նորից կարավաճառի շրջանից։
Քելբեջարի օպերացիան եպինաց 4 թվականին հունվար փետրվար ամսին այդ բարձունքներում գտնվելով մոտորապես 30-35 հատիճան ցուրտ է այդ տարիներին և մեր զինվորները կարողացան հաղթահարել, կարողացան վերացնել, ոչացնել հակառակորդի հենակետերը և վերականգնել մեր առաջնային գիծը։ Դա նաև գալիս է հրամանատարից։ 60-ն աշու է։ Dedi dur Raşit Zarakır Cüsur'un. Kontrol alın. Ադրբեջանական զորամիավորումների հրամանատարությունը իր գործողությունները հիմնականում ղեկավարում էր։ Այս կետից մեր հետևում գտնում է այսպես մարտական քարտեզը, որը ստացվել է նրանց ուժերով։ Պետք է ասել, որ Խոչապի պահին անգամ ադրբեջանական հրամանատարությունը չի հասցրել, որ ՊԵԳՃ-ն ռազմական գաղտնիք ներկայացնող քարտեզը ուժողորմել է փաստորեն։ Ուրեմն մեկ շաբաթ առաջ մենք հանդիպել ենք Բաղրլի լեռան ստորոտում, այն ժամանակ երբ հարցնում ենք ինչպես իրավիճակը, դուք ասում եք, որ իրավիճակը դեռ մնում է լարված։ Հիմա այսօրվա դրությամբ ինչպես է, արդեն մեկ շաբաթ է անցել այդ օրից։ Ճիշտն ասած, մեկ շաբաթ էր արդեն չկա, ամենաշատը 5-րդ օրն է, բայց արդեն 3-րդ օրն է մենք գտնում ենք Յանշաղում, դրությունը շատ նորմալ է, ճիշտն ասած, տղաները դուսն են լավ, որոշել ենք շաբաթ հասնել։ Գոհ եք ձեր տղաներից։ Շատ գոհ ենք, մեր տղաները ցավոտ տան են, Ղարաբաղցու ասած։ Տղաները դուխն էլ տեղն է, հայրենասիրությունն էլ ամենաբարձր հայրենասիրությունն է մեր տղաները։ Ոմարա դեռ շատ է հեռու։ Չէ, արդեն իրաց տուքերը հասել են արդեն ոմար։ Հիմա մնում է, որ մենք հասնենք, հա երևի։ Հա, հետ էս տղաները վազելով բնում են։ Հաջողություն եմ ցանկանում։ Եվ արդեն փետրվարի 11-12-ին մենք լրիվությամբ փակեցինք Օմարից իջնող ճանապարհը։ Ադրբեջանական մի խոշոր միավորում մնաց շրջապատման մեջ և ամբողջ մի մեծ տարածքում Սարերում սոված սարավ մնացին ադրբեջանցիները, 40 հոգեկան ազդվեցին մեր տղաներին, դատարկ ձեռքերով առանց զենքերի գալիս էին ազդվում էին, իջնում էին սարերից և գալիս ազդվում էին։ Որոնց հետագայում իհարկե փոխանակեցին, իսկ փետրվարի 17-18-ին արդեն միացյալ ուժերի կազմում վերջնականապես 2-րդ անգամ Օմարի լեռնանց հազատագրվեց։ Սուպերվա բրիգադա կոմանդիր գծյոն։ Որտեղ ախանը։ Հերը բացվաշ։ Սպասել։ Ախան ռեժիտ ուշի արմեն։ Ախան դեխը։ Դիտամ մի փոխտույ դրեժի տակ։ Ախան։ Ախան ֆիլմս։ Ախան ֆիլմս։ -30 աստիճան 2800-3000 մետր բարձրության վրա գտնվող մարտական դիրքերում էին տղաները, հիվանդությունների
հատկապես Կապկադիայի կամների լյարդը, դա պետք է պատկերացնել, ինչպեսի լեռնային պայմաններում, ինչպեսի դժվարությամբ են այդ մեր դաղաները, այդ բարձունքները բարձրացել, այն դեպքում, երբ հենց բարձունքի վրա տեղակայված է ադրբեջանական հենակետը ու խուճապի մատնել դրանց այդ տեղը։ Բայց արդյոք առանձնահատուկ կանարանով, որ երբեք ակնկալիքներ չունեցել, որ այս ռազմական գործողությունը, այս դժվարին դիրքում ես եմ հերթապահություն իրականացնում, բայց հատուկ պայմաններ կամ հատուկ ծառայություններ պիտի մատուցեն։ Բնականաբար այն ժամանակ մենք չունենք այս ներկայիս հնարավորությունները թիկունքային սպառազինության, բայց նա կարողացավ այդ ռազմավարական հատվածում լինելով հաղթահարել այդ դժվարությունները և մարդ վարել այդ վարձունքների վրա։ Եվ հիշում եմ նաև, որ մյուսները, որոնք կարծես թե նմանատիպ ծանր պայմաններում էին հատնված, բայց միշտ ասում էին, թե ոնց է Արշոնն այդ պայմաններում կարողանում դիմակայել, դիմադրել և այլ։ Արցախյան գոյամարտում նվաճած հաղթանակի համար շատերն իրենց կյանքը տվեցին։ Յուրաքանչյուրը կորուստ ունեցավ։ Հրամանատար Արշոն էլ շատ մարտական ընկերներ կորցրեց։ Ես ցաներ եմ տալ բոլոր իմ մարտական ընկերների, որտեղ ես ասել եմ, ինչպես է ձևավորվել մեր մարտական ջոկատները, բոլոր իմ գյուղացի տղաները, հարևան գյուղի բոլոր ցանոթ, բոլոր ընկեր։ Մեր վաշտի հրամանատար Արմեն Հայրապետյանի զոհվելուց հետո 93 թվականի դեկտեմբերի 28-ին Վաշտի հրամանատար նշանակեցի իմ մանկության ընկերոջը Վարդան Ջիվանշյանին։ Մենք մեծացել ենք միասին, պատը պատին հարևանությամբ երեխաներ ենք եղել։ Իրար հետ կողքի մեր վաշտերով հարցագում, որպեսզի վերցնենք Ղալբանդ գյուղը, Ղալբանդ գյուղի տարածքը։ Ժամը 4-ին պետք էր մենք դուրս գանք Ելման դիրքեր։ Վարդային ասի, որ դու չես գնալու։ Սիրտս վկայում էր, ես արդեն կարծես թե վկայում էր, որ Վարդանի հետ ինչ-որ բան պիտի կատարվեր։ Հերթով բոլորի հետ կապ եմ պահում, որպես դնամ որտեղ հասել իր Ելման դիրքը մեն և այլն, ու որ առաջի վաշտի ուրեմն փոխհրամանատարը պիտի գնար և իմ հետ կապ հաստատեր, ես կապում եմ երկուսն էլ դեղան, և Վարդանն է պատասխանում և Ավանիսյան Հովիկը, որը փոխհրամանատարն էր վաշտի, բայց Վարդան, ես քեզ չեմ ասել, որ դու չպիտի գնաս։ Մի օրվա մեջ չիրականացվեց մարտական առաջադրանքը, կապված տարբեր գործոնների հետ։ Եղավ այնպես, որ մնացինք բաց դաշտում շրջափակման մեջ, և սնայպերների աշխատանքից Վարդանը զոհվեց։ Վաշտի փոխհրամանատարը կապվում է, բայց զոհ ենք ունեցել։ Գումարտակի հրամանատարի հետ կապի պիտի դուրս գար Վաշտի հրամանատարը։ Ռադիոկապով փոխհրամանատարի ձայնը լսել է Լաբանչեր գուշակում։ Ուրեմն Վարդանը, իր մանկության ընկերը, զոհվել էր։ Հրամանատարը պիտի կապ վերացրել, փոխհրամանատարն է կապում, ասում, ես ուղեղս պայթեց կարծես Վարդանը, ասեցա։ Ես հրեցի իրենց են առինցիրով կեկը, որտեղ ոչ պետք է ռումբակոցվեին։ Եվ տալով երեք ծառները և այդ առինցիրով կեկի վրա նրանք թողեցին սնարյատներ, թշնամին դատարեց թիգունքը փակելու։ Անձամբ ինքը որոշ ընկերների հետ մոտենալով, կրակի տակ պահելով թիգունքը, որ շրջապակում չլինի, անմիջապես հասավ կրակի դաշտ,
հաշվի չառնելով ոչ մի բան, այդ դուրան դաշտի մեջ երեկվա ժամը 5-ից մինչև 8-ը պարկած վիճակում մոտ 500-600 մետր սողելով, այդ դիակները հետ ներս քաշտալով, բավականին մեծ տարածություն, մեծ տանջանքով դուրս գալով մենք դիակները կարացինք հետ բերեինք։ Շատ ծանր եմ տարել և Արմենի, և Վարդանի մահը զոհվելը։ Եվ անպայման որոշել է, եթե Արու զավակ ունենամ, դա պետք է կոչվի Վարդան, անունով Փարքասու 96 թվականին մենք ունեցանք Արու զավակ, և ես կոչեցի իմ ընկերոջ Վարդանի անունով նրա հիշատակը վարպահելու հարգելու համար։ Պատերազմը ավարտել ենք, ուրեմն վերջին խոշոր ռազմագործությամբ, հակահարված հակահարձակման անցնելով մեր ընդհանուր ուժերի կազմում Աղդամի հյուսիս արևմտյան հատվածում գտնվող գյուղերի ուղղությունով կենտրոնական պաշտպանական շրջանի, ասկերային պաշտպանական շրջանի 3-րդ և 4-րդ գումարտակների հետ միասին հաստագրելով այդ գյուղերը և ասել ենք Աղդամի ավելի քան 25-30 կիլոմետր դեպի Բարդա գտնվող հատվածում ուրեմն խոշոր բնակավայրեր կան, հազագրեցինք այդ բնակավայրերը տղաների հետ միասին, և արդեն մայիս սկզբներին, քանի որ արդեն գնում էր բանակցություններ, և մայիսի 12-ից արդեն, այսպես ասենք, հաստատվեց հարաբերական անդորը ինձնադարը։ Երբ որ պատերազմը արդեն ավարտել է, ինքը չթողել բանակը և գնացել զբաղվել իրեն քաղաքացիական կյանքով, այլ անմիջապես ընդգրկվել է բանակի հաջորդ գործընթացին, շինարարությանը նոր ձևաչափով։ Մինչև 96 թվականը ծառայել եմ պաշտպանական բանակի շարքերում որպես գումարտակի հետ հրամանատար, իսկ 99 թվականի սեպտեմբերից ես անցա իրապահ գործնեության։ Մեծ է նաև նրա անձնական ավանդը։ Լինելով նախկինում ներքին գործերի նախարարի տեղակալ, հետագայում ներքին գործերի նախարար, մասնակցություն է ունեցել այդ հասարակական բարձր անվտանգության ապահովման գործին, այսօր էլ մասնակցում է մեր դատաիրավական բարեփոխումների գործին։ Արշավիր Ղարամյանի պաշտոնավարման հետ համակարգում դրական փոփոխություններ տեղի ունեցան, համակարգում, կոլեկտիվում բարոյախոքեբանական մթնոլորտի բարելավումը, առանձին բացասական երևույթներ, որոնք կային համակարգում տանք, արմատախիլարվեցին։ Արդեն 14 տարի է նա իրավապահ համակարգում է։ Այսօր զբաղեցնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գլխավոր դատախազի պաշտոնը։ Յուրաքանչյուր պաշտոն կամ աշխատանք Արշավիր Ղարամյանի համար մեկ նպատակ ունի՝ հայրենիքի հզորացում և պաշտպանություն։ Բոլոր հաջողությունները մնացածը, որը մարդ ունենում իր կյանքում, դա ժամանակավոր է։ Ունայում հաջողությունները այն է, ինչ դու անում ես քո հայրենիքի համար, որովհետև դա սրբագրվում է պատմության մեջ և որևէ մեկը չի կարող դա աջակցի։ Ինչ է նշանակում գեներալ, դա մի կոչում է, որի պարտականությունների մեջ է մտնում մյուսներին ուղղորդել, մյուսներին առաջնորդել, և այդ առաջնորդողը միշտ պիտի օրինակ հանդիսանա, թե ինչպիսին է պիտի լինի գեներալը։ Պատերազմի տարիներին վավերացված դեռ շատ չպատմված պատմություններ կան, դրանց մասին կկարդանք մեկ այլ գեներալի օրագրում։